դες ինչպես է գրավել Հաֆեզը եւ ինչու այսպես խիզախեցիկ թարգմանել, որովհետեւ այս ընթացքում եւ Հայաստանում եւ Իրանում շատ մարդկանց հետ եմ զրուցել, որոնք երբ որ իմանում էին, որ մենք Հաֆեզ ունենք նոր թարգմանչում, ասում էին, ով է համարձակվել, ինչպես եք համարձակվել, սիրելի Ժորժ։ Նախ ասեմ, որ լինելով իրանահայ եւ կրելով նաեւ իրանական մշակույթ, հայկական մշակույթի հետ միասին, ուզում եմ ասել, որ Հաֆեզ իմ մեջ է որպես իրանցի եւ որովհետեւ Հաֆեզը իրանական մշակույթի խորհրդանիշն է եւ բնականաբար չեք գտնի մի իրանցի, որը Հաֆեզի հետ ինչ-որ ձեւով կապակցություն չունենա։ Ես ասեմ ավելին, որ Իրանում որպես մուսուլման երկիր ամենաշատ գիրքը, որ հրատարակվում է, դա Կուրանն է։ Կուրանից հետո երկրորդ գիրքը Հաֆեզն է, որ ամեն տարի վերահրատարակվում է։ Պատկերացրեք, խոսքը 85 միլիոնանոց երկրի մասին է, որ սերունդները անընդհատ Հաֆեզի հետ պետք է շփվեն։ Դա մի տեսակ սովորական երևույթ է, Հաֆեզ կարդալ, Հաֆեզի հետ շփվել Իրանում, իսկ ես ինչու խիզախեցի, որովհետև ես այստեղ շատերը, որ այստեղ ընկերներն են, նաև իմ ուսանողները, երբ խոսում էի Հաֆեզի մասին, ինչքան փորձում էի, որ ասել Հաֆեզը ով է և ինչ նշանակություն ունի իրանական մշակույթին և իրանցիների համար, չէի կարողանում, որտեղ անընդհատ ես պետք է ինչ-որ տողեր տենց հարմանեի, հատկապես որ վաղուց է արդեն շատերը գիտեն, խմբեր են տանում դեպի Իրան, որպեսի ամեն ամիս, որպեսի ծանոթանան իրանական մշակույթի և քաղաքակրթության հետ, երբ ասվում էին Հաֆեզի դամբարանի մոտ, որ մեր շքեր, ուրեմն պարտեզում նրանք, որ եկել են տեսել են, գիտեն ինչպես ինչի մասին է, ես այնտեղ պատմում էի Հաֆեզի մասին, բայց իսկապես ինչ պատմել, եթե չես կարդացել Հաֆեզը։ Ու մի օր, երբ վերադարձա, այսպես պարոն Գյուրջինյանը ասեմ, ահա մենք միասին գնում էինք Իրան, և երբ կարդացի առաջին տոպեր կարդացի, պարոն Գյուրջինյանը ասա, ոչ թե խնդրում եմ, կանչում եմ, որ հրատարակես, այս խիզախությունը ինքը ինձ արդեն ներշնչեց։ Երբ վերադարձա Հայաստան, սոցիալական ցանցերում առաջին թարգմանությունը դրեցի, շատ բուրն էր արձագանքը, ես ապշած էի, գրեցին վերջապես, Հաֆեզ կարդացին ու լավ բաներ ասեցին, դա առիթ հանդիսացա, որ շարունակեմ, երկրորդը, երրորդը, երբ սիրելի Հովհանես Վարդանյանը իսկապես պամուրջ հանդիսացավ զանգակի հետ, մի օր ինձ ասաց, ինչու՞ ես հրատարակում, ինձ գնաց զանգակ հրատարակչություն, ու մենք գնացինք, ու այդպես ծանոթացա հրատարակչության հետ և շատ ուրախ եմ։ Եվ մենք են ուրախ ենք պարտ այս համագործակցության համար, իհարկե նախկինում փորձեր արվել են և նաև գիրք կա 57 թվականի հրատարակություն Սերգեյ Ումարյանի խմբագրությամբ և կազմությամբ, Հաֆեզ թարգմանել են մեր բանաստեղծները Ավետիք Իսահակյանը, Սիլվա Քապուտիկյանը, Հրաչյա Հովհաննիսյանը, Էլի Մարդիկ, Հաֆեզի մասին հիշում են մեր բանաստեղծները, օրինակ Չարենցը մի եկտողունիր Բեյթելի մեջ շատ հետաքրքիր Հաֆեզին է դիմում, բայց այդուհանդերձ կարծես թե դուրս է մնացել, չգիտեմ, Հաֆեզ սիրողներ Հայաստանում շատ կային, բայց երևի թե իսկապես հասունացել է նոր, ամբողջական, ավելի ընդգրկուն թարգմանության այս անհրաժեշտությունը, և միաժամանակ երևի երկու հարց, ինձ համար ես շատ ուրախացա, երբ որ իմացա, որ գրքի խմբակի Տիգրանն է, որովհետև գիտեմ իրեն և որպես արվեստաբան, և որպես գրող նաև, այդպես գեղեցկության մասին պատկերացում ունեցող մարդ, և դուք ինչպես ընտրեցիք Տիգրանին որպես խմբագիր, և արդյոք սիրելի Տիգրան, դժվար չէր խմբագրել Հաֆեզը, որովհետև Հաֆեզ թարգմանել նշանակում է Հաֆեզ մեկնաբանել, հիմա այդ մասին էլ կխոսենք, գիտենք, որ Հաֆեզը գուշակությունների գիրք է, չէ, այսինքն, երբ որ կարդում ես, գուշակում ես, և
ինչ-որ մեկնաբանությունը կա, այսինքն սա միայն թարգմանություն չէ, այլ ամբողջ մշակույթի իմացությամբ ծնված մեկնաբանություն։ Ինչպես հաղթահարեցիք միասին։ Նախ ասեմ, որ մենք ժամանակում շատ ենք քննարկել այս հարցը, եւ ի վերջո, քանի որ մենք չենք գտնում մարդ, որը ինքն էլ հավես իմանալու արդար Հայաստանից այդպես չէ, հետո որոշեցինք, որ լինի մարդ, որը Տիգրանի նման երիտասարդ եւ հայերեն բանի մաս։ Նա ճիշտ մոտեր դա եւ այդպես Տիգրանի մտնեցինք, բայց Մեջը շատ էին լինում, ուզում էիք հայացնել երևի, չէ, որտեղ շատ կարևոր է նաև արդյոք պետք է դու հավատարիմ մնաս բնագրին այդպես, թե պետք է դա այդուհանդերձ հայերեն խիկական պոեզիա լինի, որպիսի հայընթերցողը հասկանա։ Անկեղծ ասած, եթե անդրադառնանք Աֆեզին, ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել և Գարդարակցության և պարոն Ժորժ Աբրահամյանին այս հատորը խմբագրելու պատիվը ինձ շնորհելու համար, որովհետև սա բացառիկ գործ է և ընդհանրապես հայ իրականության համար և ընդհանրապես Կովկասի արևելագիտության բնակավարում հսկայական գործ է արված և բնագրից թարգմանություն անել Հաֆեզի, սա իսկականից կիզախում է, մեծ-մեծ ջանք և այն աշխատանքը, որ ավելա պարոն Ժորժ Աբրահամյանը, ես դա տեսել եմ իմ աչքով և սա խոնարհության, այսպես մեծ երախտապարտ պիտի լինենք ընթերցողներով, ես էլ որպես ընթերցող պարոն Աբրահամյանին և նրա վաստակին։ Հիմա անդրադառնանք ում տեքստին։ Տեքստը իհարկե ուներ բազմաթիվ բարդություններ, առաջին հերթին այն առումով, որ Հաֆեզը նախև առաջ խորը աստվածաբանական գիտելիքներով, իմացություններով, իսլամի խոշոր, այսպես մի տեսաբան է ունել, որ իր պոեզիայի մեջ արտացոլված այս ամբողջ գեղեցկությունը։ Եվ այն մարգարիտները, որոնք թափվում են Հաֆեզի պոեզիայի մեջ, ընդհանրապես ոգեշնչել են թե արևելքին, թե արևմուտքին, և խմբագրել դրան նախև առաջ պահանջում է մեծ համբերատարություն։ Առաջին հերթին մեծ նաև թող ներվի ինձ անհամեստության համար, բայց նաև աշխատասիրություն, որը երկուստեք աշխատասիրություն էր։ Եվ ես առումով ուզենայի ասել, որ ինձ թվում է, և իհարկե ընթերցողները պիտի դատեն այս կապակցությամբ, հույս ունեմ, որ սեղանին դրել ենք մի գործ, որը շատերի սիրտը պիտի շոյի, որովհետև Հաֆեզի գրականությունը սիրտ շոյով գրականություն է։ Դա մեծ, այսպես հսկայական, պոետական խոսք է, որ լցվում է մարդկանց ականջները, մարդկանց հոգին, և երբ որ մենք իրանում էինք, ես հիշում եմ, երբ որ մենք գերեզմանի մոտ կանգնած էինք, և ինչպես է ժողովուրդը գալիս մոտենում, և ինչպես է արտասանում են պոետին, և ինչպիսի սեր կար նրա նկատմամբ, դա ուղղակի հիացմունքի առանի։ Իրանի ժողովուրդը մեծ ժողովուրդ է, և շատ բան է տվել համաշխարհային գրականությանը, միայն Հաֆեզը չի, շատերն են, բայց Հաֆեզը դրա թագու պսակն է, և այս տեսանկյունից մենք իսկապես պատիվորինք Սեղանին այս մի գործունեությունը։ Եթե հայցը մի բան կարդամ, ու շարունակ, շատ է, որպես մի քիչ պատկերացում կասեմ, որպես պատկերացում կասեմ մի քիչ Հաֆեզից, ես ուզում եմ մի երկու բան ասել ձեզ Հաֆեզի մասին, նախ որ Հաֆեզը, ուրեմն այնքան ժողովրդականություն է վայելում Իրանում, որ իր գիրքը դարձել է բախտագուշակության շեսիպան։ Գիրքը դարձել է բախտագուշակության տեսման։ Այսօր ես խոսեմ այդ մասին, եթե ժամանակ եղավ, և մի երիտասարդ աղջիկ էլ կարող էի բախտը փորձի Հաֆեզի միջոցով հասկանալ, Հաֆեզ ինչ է իրեն խորհուրդ տալիս։ Սակայն երկու բան, երկրորդ հերթին Հաֆեզը մեծ դեր դարձել Հիսուսի նկատմամբ, Հիսուսի կերպարը, Հաֆեզի պոեզիայում զարթոնքի վերակենդանացման և ուստի դառնան խորհրդանիշը։ Մի փոքրիկ մի բաներ ստեղ ես կարդամ, բազմաթիվ անգամ, ոչ թե մի անգամ, և բնականաբար այդպիսին կլիներ, որովհետև հենց, որովհետև Հաֆեզ ինքը Ղուրանը ծայրի ծայր անգիր գիտեր, և Ղուրանում մոտավորապես, եթե չեմ սխալվում, 35 անգամ Հիսուսի մասին այաններ կան, և բնականաբար Հաֆեզն էլ ազդված էր Ղուրանից, և պոեզիայի մեջ էլ Հիսուսի մասին բազմաթիվ տողեր կան։
Բայց ուզում եմ այսպես շատ սիրուն իմ շատ սիրելի դասերներից մեկը ձեզ համար կարդա, որպես ընդհանուր պատկերացում ունենք, որտեղ ընկերներիցս մի քանիսը խնդրեցին, որ կարդան նաև միայն չխոսեն։ Ω մարդ անգիտակ, ձգտիլ բանիմաց խորագետ լինել, նախ ուղեգնաց, ապա փորձառու ռահ վիրալ լինել, կյանքի դպրոցում սիրո բանիչյան դասի ժամանակ, ով անփորձ տղա, ձգտիլ մի օր էլ խոհեմ հայր լինել, քո ինքնության այդ էժան պղնձից ազատագրվիր, ու ջանիր գտնել սիրո բալասան, թամ ոսկի լինել, ու դեր քնելդ հեռացրել են քեզ քո աստիճանից, կհասնես դիրքի, եթե որոշես աչալուրջ լինել, թե լույսն արդարի թափանցի սրտիդ հոգուդ խորքերը, կարող ես արդար արեգակից էլ ճշմարիտ լինել, մեկ մազդ անգամ, մեկ մազը կանգամ չեն կարող թրչել յոթ ծովի ջրեր, թե կարողանաս երկնային ծովի սուզորդը լինել, երկնային անմար լույսով կողովի կյանքը լիապես, թե բախտ ունենաս գթացի ճամփի ճամփորդը լինել, անշուշտ լուսամիտ ու մաքրահոգի կհամարվես դու, թե ճանում ես քո խոսքի, թե ճանում ես քո խոսքով առաջի սիրելի լինել, երբ կյանքի հիմքը սիրո արևի շողերն են շավում, անհնարին է փոթորիկներից տակումներ լինել, թե միտք ես արել հասել, հասնել սիրելի յարիտով հավես, պետք է իմաստուն արվեստի մարդկանց դրանք հող լինել, հատկապես ուզում այս նվիրել շատ սիրելի մշակութասեր և արվեստասեր մարդկանց, որ այստեղ նորաբարություն։ Եակի ուշադրություն էր կանգնեն, շնորհակալություն այս ընթերցման համար, ես կնախընտրեի, որ պարսկերենը մենք լսեինք մի փոքր, և բարբախտություն ունեցա Իրանում լսել, որովհետև Մատենադարանի մեր ավագ գիտաշխատող շատ սիրելի Իվել Թաջարյանը մեզ համար երեկոյին ընթերցում էր և նաև թարգմանում մեկնաբանում էր, հայերեն էլ ճիշտ ասած դեռ գիտակ չունենք, հենց մեզ պարսկա այնտեղ նվիրեցին Հաֆեզի հատորը և դա էինք ընթերցում և լսում։